Ինչն է աշխարհում ավելի կարևոր, եթե ոչ կյանքը, սեփական կյանքդ։ Մենք բոլորս էլ ապրում ենք պայքարելով, մարտի մեջ մտնելով ամեն ինչի հետ, ինչը կարող է խոչընդոտել մեր կյանքին։ Մենք դիմադրում ենք բոլոր դժվարություններին, ոչնչացնում այն ամենը, ինչը մեզ կարող է վտանգել կամ էլ խլել մեր կյանքից րոպեներ, կամ ավելի վատ, խլել մեր կյանքը լիովին։ Ու հիմա այնտեղ սահմանին, ուր բղթում է թշնամու հոտը, կանգնած է մեզանից մեկը, կատարյալ իր հագուստով, հպարտ հայացքով, ձիգ ու հային վայել կեցվածքով։ Մեր մի մասնիկն է հիմա կանգնած թշնամու դիպուկահարի ձգանի առջև։ Չկա օրինակցական ոչ մի կապ, բայց կա մի բառ, որը կապում է մեզ կյանք։ Զինվորը, որ գիտակցում է այն, թե ինքը կարող է վարկյան նրանց կորցնել իրեն, կամ էլ զինակցին, չի դողում, որովհետև այդ պահին նա վախին տրվելու ժամանակ չունի։ Սեփական կյանքն է իր աչքերում, մոր աչքերն են իր աչքերում, արցունքով հեղեղված, կարոտն է նրա աչքերում, ընտանիքի ուրախ առիթներն ու հոր բարկությունն է նրա աչքերում։ Տան խոնավ պատերի ներսում բուրող թարմ հացի հոտն է նրան կանչում, ու նա պարտավոր է վերադառնալ։ Նա խոստացել է։ Ու գիտեք, ես կասեմ, մենք բոլորս մեզ ենք փրկում ամեն գնով։ Մենք մեր կյանքն ենք կարևորում, մենք մեր մարմինն ու արյունն ենք պաշտպանում ու կռվում ենք հանուն մեզ։ Ու եթե անգամ հիմա մեր ականջներին թնդանոթների, պայթյունների ու կրակոցների ձայներ չեն լսվում, մենք առավել քան պարտավոր ենք հոգով զինվոր լինել։
ձեր լռությունը զնգում, զրնգում է ձորով մեկ, ձեր լռության համերգում, մեզ բացակա չդնեք, համբերություն եմ ասում, ակնարկներս կրկնեք, համբերության հանդեսում, մեզ բացակա չդնեք, ձեր շուրջը ամպ է, կայծակ, քնով չանցնեք, չքնեք, քնեցիք էլ արթնացաք, մեզ բացակա չդնեք, թվում է թե կամենաք, մի օր երկին կթռչեք, ձեր թռիչքի ժամանակ, մեզ բացակա չդնեք, ձեր պնդության պատճառով դուք աշխարհներ կսնեք, մեր մեղմության պատճառով մեզ բացակա չդնեք, մենք ենք, քարե պատարակ, ձեզնից սերված ընդունեք, դուք ձեր կամքին հակառակ, մեզ բացակա չդնեք, ոչ խոստումներ, ոչ երթում, չսպասեք ու չքննեք, անվերջ, անշարժ սեր երթում, մեզ բացակա չդնեք։ Սիրելի ներկաներ, մեկ րոպե լռությամբ հարգենք բանակում զոհված մեր հայրենակիցների, ինչպես նաև Արցախյան ազատամարտում, ապրիլյան երկրորդ պատերազմում և Արցախյան երկրորդ պատերազմում բոլոր զոհվածների հիշատակը։ Շնորհակալություն։ «1988 թվականին սկսվեց Արցախյան շարժումը և շատ արագ այն վերածվեց ազատամարտի։ 1990-ից 94 թվականներին տեղի ունեցած պատերազմում շատերը չխնայեցին իրենց կյանքը հանուն հայրենիքի, հանուն Արցախի ազատագրման։ Մեր հայրենակիցներից շատերը նույնպես մասնակցեցին պատերազմին, իրենց կյանքը նվիրաբերեցին հայրենիքին։ Արցախյան ազատամարտի թեժ օրերին իրենց կյանքը հայրենիքին նվիրեցին մեր հայրենակիցներ Ալիկ Ալբերտի Մելքոնյանը։ Զոհվել է 1994 թվականի հունվարի 9-ին։ Սովորել է Մալիշկայի թիվ 1 դպրոցում։ Գագիկ Ռազմիկի Սարգսյանը զոհվել է 1994 թվականի հունվարի 27-ին։ Սովորել է Մալիշկայի թիվ 2 դպրոցում։ Բենիկ Աթաբեկի Գրիգորյանը զոհվել է 1994 թվականի նոյեմբերի 10-ին, համայնքի բնակիչ, կամավոր,
Իրենց ծառայողական պարտականությունները կատարելիս զոհվեցին նաև Տիգրան Վոլոդիայի Աբրահամյանը, զոհվել է 1996 թվականին, սովորել է Մալիշկայի թիվ 2 դպրոցում, Սասուն Պարույրի Բաբաջանյանը, զոհվել է 1997 թվականին, սովորել է Մալիշկայի թիվ 1 դպրոցում, Ռոմիկ Սոսի Ավախիմյանը, զոհվել է 1998 թվականի հունիսի 6-ին, սովորել է Մալիշկայի թիվ 2 դպրոցում, Սևակ Մանվելի Կոստանյանը, զոհվել է 2005 թվականի մայիսի 28-ին, սովորել է Մալիշկայի թիվ 2 դպրոցում, 2019 թվականի հունիսի 13-ին դարանակալած թշնամու գնդակից զոհվեց Արտյոմ Վազգենի Խաչատրյանը։ Արտյոմ Վազգենի Խաչատրյանը ծնվել է 1999 թվականի մարտի 16-ին Վայոց ձորի մարզի Մալիշկա գյուղում հասարակության կողմից հարգանք վայելող ընտանիքում։ 2003-ից 2005 թվականներին հաճախել է տեղի թիվ 2 մանկապարտեզը։ 2005 թվականին ընդունվում է թիվ 2 միջնակարգ դպրոց։ Դպրոցական տարիներին նա ստանում է փայլուն գիտելիքներ։ Նրա ստեղծագործական ներուժն այնքան մեծ էր, որ ոչ մի միջոցառում չէր կայանում առանց նրա մասնակցության։ Արտյոմը խելացի էր, դաստիարակված, բարի։ Անվերջ կարելի է բնութագրել նրան դրական խոսքերով։ 2017 թվականին հանձնելով ավարտական քննությունները հուլիսի 25-ին զորակոչվում է և ծառայության անցնում Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ Նա ծառայում էր Տոնաշենի եղնիկներ կոչվող ամենավտանգավոր առաջնագծում։ Ծառայության ընթացքում միշտ եղել է նեցուկ իր ծառայակից ընկերներին։ Հրամանատարության կողմից փայլուն վարքի և գիտելիքների համար արժանացել է պատվոգրերի և մեդալի։ Արտյոմը իր առջև դրված հայրենիքի պարտքը կատարեց արիաբար և հանուն որի չխնայեց կյանքը։ Նա զոհվեց 2019 թվականի հունիսի 13-ին դարանակալած թշնամու արձակած մահացու գնդակից։ Արտյոմը հետմահու պարգևատրվել է մեդալներով, արիության մեդալով Արցախի Հանրապետության նախագահի կողմից, ինչպես նաև մեդալով Զինվորի մայր հասարակական կազմակերպության կողմից։ 2019 թվականի սեպտեմբերի 1-ին տեղի ունեցած մանկավարժական խորհրդի նիստում տնօրեն Հասմիկ Դավթյանի նախաձեռնությամբ որոշվեց ռազմագիտության դասարանը անվանակոչել Արտյոմ Խաչատրյանի անունով։ Քայլում են հպարտ, զինվորներ անպարտ, հաղթական երգով, դե գնաք բարով, եղբայրներ հայրեր, շարքերում կանգներ, գնում են կռիվ, դե գնաք բարով, հովասարի քաջ մարտիկների ոգով, կամնաց հավետ կանգուն, Արցախ
կան նրա։ Ամեն մեկը մի տան ջրավ, ամեն մեկը մի մոր որդի, ամեն մեկը մի աղջկա երազանք հանապական, կնոջ սերը, հոր ապական, ամեն մեկը անգիր մի վև, ամեն մեկը անգին մի կյանք։ Ամեն մեկը ընկավ այլ կերպ, մեկը սրով, 10 հերով, մեկը արդեն հայտնի հերոս, 10 հերոս դեռ չդարձած, մեկը իր մոր արցունքներով թաց նամակը դեռ չընթերցած, 10 նամակ սպասելիս, կարոտելիս, երազելիս։ Բայց զոհի պես չընկան նրանք։ Ընկան նրանք իբրև մարտիկ, որ սովոր են մահը վանել իրենց կյանքով հանուն կյանքի, որ սովոր են զրկանք տանել ընդդեմ ցավի ու զրկանքի, որ պատրաստ են հանուն սիրո սիրուց առնել ատելու թափ եւ անպարտ են ատելությամբ, որ հզոր են հենց այդ սիրով։ Զոհի նման չընկան նրանք, ընկան նրանք իբրև մարտիկ, Նրանք ընկան կռիվներում, բայց ապրում է հոգին նրանց ապրողների հոգիներում, ու եթե չար թշնամու դեմ ապրողները իրենց ուժով ու զենքով են անպարտելի, ընկածները իրենց հուշով, վրեժով են սարսափելի։ Երբ այդ առավոտ մայրերն աշխարհի Գարնան առաջին մեծ տոնն են տոնում, հայոց մայրերն այդ տոնը թողած, սրբավայր դարձած եռաբլուր են գնում, ու թափ էր առնում գետը մայրենին, մայրական լեզվով խոսում էր առում, կարծես արաքսն է, բլուր է գալիս է լալու որդոնց վրա, հայոց մայրերը ծաղիկներ դրին, հրեշտակ դարձած հայրերի շիրմին, Արաքս, ինձ ասա դու ինչ ես դնում այս գարուն բերած հայերի շիրմին։ Եվ ուզում եք, որ մայրը ձեզ սիրի, հարազատ մայրը միակն աշխարհի։ Չէ որ խորթ մայրը իր խորթ զավակին հարազատ մոր պես երբեք չի սիրի։
բանակի հայ զինվոր թվականի սեպտեմբերի 27-ը ճակատագրական դարձավ բոլորիս համար։ Երկար ու ձիգ 44 օր, որ մեզանից խլեց գրեթե ամեն ինչ։ Հերոսաբար զոհվեցին հազարավոր զինվորներ, կամավորներ, պայմանագրային զինծառայողներ, խաղաղ բնակիչներ։ Շատերն էլ գերի ընկան ու վիրավորվեցին։ Կյանքը վերջացավ այնտեղ, այն կռվի դաշտում, որտեղ ձեր նման քաջերն էին կռվում։ Մնացիք այնտեղ, այն խրամատում, որտեղ ձեզ մահն էր դիմացից նայում։ Քաջերի արարքներն ավելի խոսուն են, քան բազմաթիվ խոսքեր։ Չգիտակցված մահը մահ է, գիտակցված մահն անմահություն։ Վարդանանց այս նշանաբանով այսօր էլ շատերը հերոսացան։ Նրանց թվում նաև մեր հայրենակիցները։ Շնորհակալ ենք ձեզ, մեր քաջ հերոսներ։ Շնորհակալ ենք, որ նախընտրեցիք ձեր կյանքը մեր կյանքի համար։ Մեր կյանքը ձեր կյանքի գնով։ Խոնարհվում ենք ձեր հիշատակի առջև։ Ներեք մեզ, որ ձեր կյանքն ու նպատակները մնացին կիսատ հանուն մեզ։ Արցախյան գոյամարտի մեր հերոսները հավերժ ապրելու են բոլորի սրտերում։ Շուրջ 20 տարվա դադարից հետո նոր ցնցում ապրեց Արցախ աշխարհը։ Սուրբ հողը պատվեց վարոդի հոտով, ցասումով լցվեց հայոց զինվորը։ Պայթեց երկինքը հզոր Արցախի, քնից արթնացան առյուծ այրերը, հետապնդում էր մահը ոսոխին, դիպուկ զարկեցին մեր առյուծները։ Աշխարհը լուռ էր, իսկ մենք միայնակ, բայց չենք վհատվում, այլ ամրանում ենք։ Այդպես է եղել ամեն ժամանակ, դասեր ենք առնում ու բռունցքվում ենք։ Մուսուլմանների անծայր խառնարան եւ արդիական լուրջ զինտեխնիկա։ Դիմացը կանգնած քաջերի շարան, հայրենյաց պաշտպան հերոսներ հսկա։ 44 օրյա կռիվ, բյուրն ենգություններ, աշխարից բերված շատ վարձկաններ, զարմանք պատճառող բազում երկրներ, ողջը պատնեշող առյուծ տղաներ։ Եվ անհավասար այդ դաժան մարտում բազում հոգիներ երկինք բարձրացան։ Նրանք բազմեցին մեծ տիեզերքում, որ լուսավոր են հաղթության ճամփա։ Միախառնվեցին հայրենյաց հողին, նահատակվեցին հերոսի վարքով և զգոնացրին համայն աշխարհին, արդ հայրենիք փրկում են կյանքով։ Մեր հերոսների ոգու կորովը երկինք սլացավ լույսի պես արավ։ Թշնամու հոգում տիրել է սովը, մեր առյուծները զարկում են անհակ։ Ծնկի ենք գալիս մենք նրանց առաջ և խոնարհվում ենք, համբուրում հողը։ Պատրաստ ենք գնան մավանն ընդառաջ, որ հպարտ ապրի նրանց ծնողը։ Դուք չեք մահացել, դուք կապրեք հավերժ, ընդմիշտ մաքրել եք երկինք ու գետին։ Ձեր խնկաբույրը կսուրան վերջ, ելնեք ձեզ ծնած հերոս մայրերին։ Սարմեն Սամվելի Այվազյան, ծնվել է 2001 թվականի հոկտեմբերի 1-ին, Վայոց Ձորի մարզի Մալիշկա գյուղում։ Հաճախել է Մալիշկայի թիվ 1 միջնակարգ դպրոցը, շատ էր սիրում սպորտը, հատկապես ըմբշամարտը, մասնակցել է ըմբշամարտի դասընթացների։ Անչափ սիրել է պատմություն առարկան, Լաչինի ազատագրման օրվան նվիրված հայոց պատմության մրցույթում գրավել է պատվավոր առաջին տեղը։
Պատշաճ ներկայացնելով Մալիշկա համայնքն ու երիտասարդներին, որի համար արժանացել է շնորհակալագրի։ Դպրոցն ավարտել է 2019 թվականին և ընդունվել է Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետը, որից հետո մի քանի ամիս անց դեկտեմբերի 18-ին զորակոչվել է հայկական բանակ։ Ծառայել է Արցախում։ Արցախյան երկրորդ պատերազմի ժամանակ հոկտեմբերի 5-ին զոհվեց հերոսի մահով, հանուն հայրենիքի։ Մարլեն Արտուշի Հարությունյան ծնվել է 1999 թվականի մարտի 7-ին Վայոց-Ձորի մարզի Մալիշկա գյուղում։ Սովորել է տեղի թիվ 1 միջնակարգ դպրոցում։ Դպրոցն ավարտելուց հետո անցել է ծառայության Հոկտեմբերյանում, ապա Արցախում։ Ծառայությունից հետո վերադարձել է հայրենի գյուղ և աշխատանքի է անցել գյուղի նորաբաց հացի արտադրամասում, որպես առաքիչ, և հասցրել է սիրվել բոլորի կողմից։ Ընկերասեր էր ու շատ խելացի։ 2020 թվականի հոկտեմբերի 2-ին պայմանագրային ծառայության էր անցել Վայքի զորամասում։ Ծառայում էր Բարձրունիում։ Հոկտեմբերի 9-ին Մարլենին տեղափոխում են ջրական, որտեղ էլ զոհվում է հոկտեմբերի 12-ին բեկորային հարվածներից։ Վանիկ Գրիգորի Գրիգորյան ծնվել է 1971 թվականի հոկտեմբերի 29-ին Վայոց Ձորի մարզի Մալիշկա գյուղում։ 1978 թվականին հաճախել է Մալիշկայի թիվ 1 դպրոցը։ Դպրոցն ավարտելուց հետո անցել է պարտադիր զինվորական ծառայության։ 1 տարի ծառայել է Ռուսաստանում։ ԽՍՀՄ-ի փլուզումից հետո ծառայությունը շարունակել է Հայաստանում։ 2008 թվականին աշխատանքի է անցել Վայքի զորամասում որպես պայմանագրային զինծառայող։ Ծառայության ընթացքում եղել է գնդացրորդ։ Ամուսնացած էր, ուներ 3 երեխա։ Պատերազմը սկսելուն պես տեղափոխվել է Արցախ։ Մասնակցել է ջրականի մարտերին։ Զոհվել է հոկտեմբերի 10-ին հերոսի մահով։ Բալես, ես եկած աղիքներ փնջած, որ շիրմաքարը տակացնեմ սառած։ Կռվից տուն չեկար, ինչ անեմ տղես, այսուհետ աղիք ես կբերեմ քեզ։ Կարոտի ցավից մի բուռ եմ դարձել, չեմ էլ նկատել ոնց եմ ծերացել։ Սև պատերազմը քեզ ինձնից խլեց, ժպիտս տարավ, թևերս կոտրեց։ Դու հայրենիքին պարտքը տվեցիր, բայց մորդ ինչու դու չխղճացիր։ Ախր դատարկ է աշխարհն առանց քեզ,
Տղես դե ասա, էլ ոնց ապրեմ ես։ Ապրելու համար ուժ է հարկավոր։ Ես էլ ուժ չունեմ, մայր եմ սգավոր։ Ում է պետք ապրել գոյատևելով, գիշեր ու ցերեկ լուր արտասվելով։ Երբ մարդիկ սիրով ու ափսոսանքով, մի մեծ ջերմությամբ, խանդավատանքով, քո մասին պատմում ինձ հույս են տալիս։ Այդ պահին դեմքիս ժպիտ է գալիս։ Ասում են, որ ես հերոսի մայր եմ։ Տղես, իմացիր, քեզնով հպարտ եմ, բայց մեկ է ցավից բզկտված սրտիս, հպարտությունը չի հաղթի որդիս։ Խաղաղության մեջ ամենքից ճակատագրերն են տարբերվող, բայց հայրենիք պաշտպանելիս դառնում ենք մի երկինք ու հող, ամփոփանվող հոգիներից հավաքվեցինք բանակ դարձանք մեր անցյալի հերոսներից ժառանգեցինք մի երազանք, երկիրս է օվկիան։ Ներգրդին չգամ, հույրը չգամ, Ես խաղաղ երկնքով կգամ տուն, ով գրկի քեզ ընկերս հիմա, իմ կողմից քեզ թող ասի օրերից մինչև ներկա հիշողության կամուրջը կա, փոխված դեմքեր սերունդինով, որ իմ կռիվ ունի այսօր, հայրազան, որի համար, պիտի պայքար լինի համար, կերքեր, որ նոր են զենքրել, չմենան ծավիտ տանել, ավարտել կյանքներ, Ես խաղաղ երկնքով կգամ տուն, ով գրկի քեզ ընկերս հիմա, իմ կողմից քեզ թող ասի
փողոքում ես խաղաղ երկնքով կգամ տուն Պահապան քո աղոթքի շնորհիվ ես անցա ողջ մի կյանքում Եթե երբևէ նորից հիշեք ինձ, եթե երբևէ ուզեք որոնել, ապա Զեփյուրի լեռների գրկում բյուր ծաղիկների սոսափների մեջ որոնեք դուք ինձ, օրորեք դուք ինձ, կյանքիս գարունը թռավ ու գնաց, միամիտ անհետ, իր հետ անելով երգեր չգրված, թողես օրերիս ապրումների հետ։ Երգը, որ այժմ կհնչի, նվիրվում է Արմեն Այվազյանի հիշատակին։ Մտնեցին իմ կյանքի, խավարեց գույները իմ բախտի, եչիգա շպիտնի մացյալի, մեր անհոգ են ուրախ օրերի, քեզ կանչեց հողը հայրենի, քեզ գրկեց փոխարեն իմ ձեռքերի, թողեցիր դու արցունքն աչքերիս, ոնց շպտամ, ինչ ասեմ բալեքիս, իմ հերոս, իմ Արմեն, իմ երաս, դու բարի մաքուր ու բաց, սպասում ենք, որ կգաս, բայց ավաղ դարձար երաս, իմ հերոս, իմ Արմեն, իմ երաս, դու բարի մաքուր ու բաց, սպասում ենք, որ կգաս, բայց ավաղ դարձար երաս։ Արմեն Խաչատուրի Այվազյան ծնվել է 1984 թվականի հուլիսի 29-ին Վայոց ձորի մարզի Մալիշկա գյուղում։ Դեռ մանկուց զրկվել է հոր խնամքից։ Մանկությունն անցել է Մալիշկա գյուղում։ 2002 թվականին զորակոչվել է հայոց բանակ։ Ծառայության է անցել Արարատի մարզանգակատուն զորամասում։ Ամուսնացած էր։ Ունեցել է 2 երեխա։ 2019 թվականի մարտին ընդունվել է Վայքի զորամաս, որպես պայմանագրային զինծառայող։ Մասնակցել է 2020 թվականի չարաբաստիկ պատերազմին։ Կռվել է ջրականի թեժ մարտերում։ Ցավոք, հոկտեմբերի 11-ին, չխնայելով կյանքը, օգնելով մարտական ընկերներին, զոհվել է հերոսի մահով։ Ծնվել է 2002 թվականի հունիսի 26-ին Վայոց ձորի մարզի Մալիշկա գյուղում։ 2008-ից 2020 թվականներին սովորել է Մալիշկայի թիվ 1 միջնակարգ դպրոցում։ Դպրոցն ավարտելուց հետո զորակոչվում է հայոց բանակ և ծառայության է անցնում հոկտեմբերյանում։ Պատերազմի սկսելուն պես տեղափոխվել է ջրական։ Հազարավոր հայ զինվորների նման 18-ամյա Աշոտը ցույց տվեց, որ պատրաստ է կռվել հայրենի հողի համար։ Կռվեց հերոսի պես։ Հոկտեմբերի 22-ին զոհվեց հերոսի մահով։
Արման Արայի Մովսիսյան։ Ծնվել է 1978 թվականի հոկտեմբերի 19-ին։ 1984 թվականին հաճախել է Մալիշկայի թիվ 1 դպրոց։ Դպրոցն ավարտելուց հետո 1996 թվականին զորակոչվել է ծառայության հայոց բանակում։ Ծառայել է Գյումրիում։ 2014 թվականին ծառայության է անցել Վայքի զորամասում որպես պայմանագրային զինծառայող։ Ամուսնացած էր։ Ունեցել է 3 որդի։ Ցավոք 2020 թվականի ահեղ պատերազմի ժամանակ Վայքի զորամասի հետ տեղափոխվում է Ջրական, որտեղ էլ զոհվում է հոկտեմբերի 14-ին իր անունը հավերժացնելով բոլորի սրտում։ Մարդիկ, քանի դեռ ձեր սիրտն է զարկում, հիշեցեք նրանց։ Այդ նրանք էին ձեր բախտը փրկում, այն էլ ինչ գնով։ Հիշեցեք նրանց։ Երբ որ թռիչքի ճամփելու լինեք նետը ձեր երգի, հիշեցեք նրանց։ Նրանք այլևս կյանքում չեն երգի։ Հիշեցեք նրանց։ Դուք նրանց մասին ամեն ինչ պատմեք ձեր զավակներին, որ նրանք հիշեն։ Եվ որդիներին ձեր որդիների ամեն ինչ պատմեք, որ նույնպես հիշեն։ Հիշեցեք նրանց։ Ներիր ինձ մայրիկ, որ չպահեցի խոստումս տված, դաշան էլ մարդը, հաղթել եմ կրվում, վկա է Աստված։ Իմ ընկերները հաջաբար ընկան հանուն մայր հողի, որ փակեն ճամփան, արյունով արփած մեր հին ոսոխի, սրբիր արցունքդ, ես անմահ եմ ու կամ, մայր իմ սիրասում, և ամեն գիշեր քեզ այցի կգամ, քո սուրբ երազում, իմ հիշատակը հավերժ կմնա դարեր ու դարեր, իսկ դու ինձ փնտրիր գառնան ժպտացող վար արևի մեջ։ Եթե ես զոհվեմ, հիշեցրեք մորս, որ պատերազմ էի գնացել։ Կռվում էի գիտակցելով ում հետ ու ինչի համար։ Թող իր Աստծուց չխռովի ու չանիծի թշնամու մորարգանդը։ Բացատրեք մորս, որ պատերազմը բակի կռիվ չէ տղաների հետ, որ իրար մի լավ ծեծենք ու ողջ մնանք։ Մխիթարեք մորս։ Ասացեք նրան, որ ես զոհվելուց առաջ հասցրել եմ զոհեր տալ, և որ նա աշխարհի միակ մայրը չէ, ում գունավոր գլխաշորը սևով է փոխարինվելու։ Բայց նաև ասեք մորս, որ իս ջերմակ վարսերին մայր մտնող արևի գույնն է վայելուչ։ Հորդորեք նրան, որ հանկարծ չարտասվի, ասեք իր որդին հերոսի նման կռիվը տվել ու թե համոզվի, ասեք, որ հասցրել եմ ընկնելու պահին նրա կոպերը համբուրել։ Թող որ համբույրս կոպերին պահի ու արցունքներով չլվանա։ Շշնջացեք նրա ականջին, որ ես ցավում եմ իրեն հրաժեշտ չտալու համար։ Եվ ներում խնդրեք իմ փոխարեն, որ այսվետ ոչ թե ես իրեն, այլ ինքն է ինձ ծաղիկներ նվիրելու։ Նրան փոխանցեք վերջին նվերս, թող գլխաշորին ամրացնի ու աշխարհին ցույց տա, որ հերոս որդի ունի։ Եվ ի սեր Աստծո, եթե ես զոհվեմ, ինձ մոտ մի եկեք հարգանքի համար։ Մեր տուն գնացեք, մորս հետ խոսեք, թող իմ կարոտը ձեզանից առնի։ Թե հյուրասիրի բալի մուրաբա, մի հրաժարվեք։ Մեծ կին եմ այրս, մի թողեք նեղվի։ Ասացեք մորս, որ էլ չեմ գալու։ Օրեր հաշվելիս բարակ մատները իզուր չծալի։ Իսկ հորս փոխանցեք միայն, քնելուց առաջ մորս ոտքերին մի տաք շալ գցի։ Մորս ոտքերը հանկարծ չսարչի։ Երկտող գրեց, թողեց ինձ մոտ, եթե չգամ մինչ առավոտ,
Կտաս նամակը հորս դեր պատիվ ունեմ Պատիվ ունեմ նա ինձ ասաց Եվ նույն պահին էլ հեռացավ Բայց ետ չեկավ անմահացավ Կյանքս կտամ հայրենիքիս Հոգիս ասում պատիվս ինձ Զենքս որդուս իսկ սերս մայերին կտամ Քբարդ հայացք, բարի ժպիտ, վերջին խոսքեր պատիվ ունեմ Բիբլիական Մասիսի պես դուք միշտ հզոր հայոց բաներ պատիվ Դաշույն կողքին զենքը ուսին Քայլում էր զգուշ թաքուն այնպես Որ թշնամի չնկատի նրան Նայում էի վստահ քայլքին Նրա արծվի սուր հայացքին Թող դողդողամներ դարավոր ոսոխը Կյանքս կտամ հայրենիքիս Հոգիս ասում պատիվս ինձ Զենքս որդուս իսկ սերս մայերին կտամ Հբարդ հայացք, բարի ժպիտ, վերջին խոսքեր պատիվ ունեմ Բիբլիական Մասիսի պես դուք միշտ հզոր հայոց բաներ պատիվ Կրակոցներ ուժգին պայթյուն, հետո իջավ քարնրություն Առաջադրանքը կատարված էր Արդյունքը մերն էր փառքն ասում Նամակն էր ձեռքս էր այրում Ախ չգիտեք ոնց է ուզում պատռել Կյանքս կտամ հայրենիքիս Հոգիս ասում պատիվս ինձ Զենքս որդուս իսկ սերս մայրերին կտամ Հբարդ հայացք, բարի ժպիտ, վերջին խոսքեր պատիվ ունեմ Բիբլիական Մասիսի պես դուք միշտ հզոր հայոց բաներ Պահապան դարձան գարուն աշխարի խաղաղ օրերի զինվորներն արի Պահում են նրանք զենքերը մաքուր Վառոդը պատրաստ, սվինները սուր Մայր հողն են հսկում նրանք գիշերով Սիրած աղջկաց ժպիտ հիշելով Ձեռքներին լարած նռնակ են կրում Ավտոմատ գրչով նամակ են գրում Համբույր են ճամփում Մաղթում են բարի խաղաղ օրերի զինվորներն արի Եվ հաճախ նաև մարտեր են վարում Կրակում, սակայն չեն թափում արյուն Բայց չեն մոռանում զինվորներն արի Թափած արյունը խիզախ հայրերի Անդրանիկ Վարդանի Բաբայան Ծնվել է 1991 թվականի ապրիլի 25-ին Վայոց ձորի մարզի Մանիշկա գյուղում Հաճախել է գյուղի թիվ 1 միջնակարգ դպրոցը Ժամկետային ծառայությունն անցել է Քարվաճառում 2017 թվականից պայմանագրային զինծառայող է եղել Վայքի զորամասում Սահմանապահեր Ջոկի հրամանատար Անդրանիկն ամուսնացած էր Ունեցել է 2 դուստր Կյանքում ուներ շատ երազանքներ, բայց ամենից շատ ցանկանում էր, որ իր երեխաներն ապրեն ազատ և խաղաղ երկրում։ Սեպտեմբերի 27-ից մինչև հոկտեմբերի 8-ը գտնվել է մարտական հերթապահության, իսկ հոկտեմբերի 9-ից մասնակցել է մարտական գործողություններին, եղել է ջրականում։
Ընկերների պատմելով երկու անգամ կյանքը վտանգելով դուրս է եկել խրամատից, հաց է բերել ընկերներին։ Ցավոք, հոկտեմբերի 12-ին թշնամու անօթաչուն խլեց մեր հերոսի և նրա զինագից ընկերների կյանքը։ Նա իսկապես արժանի էր իր անվանը։ Քաջ Անդրանիկի նման հերոսաբար ընկավ անուն հայրենիքի հաղթանակին։ Արմեն Հայկի Հակոբյան ծնվել է 1980 թվականի հունվարի 21-ին Վայոց ձորի մարզի Մանիշկա գյուղում։ Դպրոց է հաճախել 1986 թվականին։ Ավարտելով դպրոցը 18-ամյա Արմենը մեկնել է ծառայության, հայրենիքի առաջ պարտքը տալու։ Վերադառնալով ծառայությունից կազմել է ընտանիք, ունեցել 4 զավակ, 3 աղջիկ, 1 տղա։ Բարի ընկերասեր ժպտերես Արմենը 2014 թվականին անցավ ծառայության Վայքի զորամասում, որպես պայմանագրային զինծառայող։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ից մինչև հոկտեմբերի 9-ը Բարձրունու լեռներում կատարել է մարտական հերթապահություն։ Հոկտեմբերի 9-ին պատերազմի ժամանակ Արմենը որպես գտած շորթ մեկնեց ջրական, սակայն թշնամու անօթաչու սարքը խլեց Արմենի կյանքը, նրան դարձնելով հայրենիքի հերոս։ Սահակ Վարազդատի Գրիգորյան ծնվել է 1984 թվականի հուլիսի 16-ին Վայոց ձորի մարզի Մալիշկա գյուղում։ 1991-2001 թվականներին սովորել և ավարտել է Մալիշկայի թիվ 1 միջնակարգ դպրոցը։ 2002-2004 թվականներին անցել է ժամկետային ծառայության Հայոց բանակում։ 2005 թվականից անցել է աշխատանքի Վայքի զորամասում, որպես ենթասպա։ 2011 թվականից բնակվել է Արցախում, Քաշաթաղի շրջանի Վան գյուղում, զբաղվել է գյուղատնտեսությամբ։ 2020 թվականին անցել է աշխատանքի Իշխանաձորի զորամասում, որպես ենթասպա։ Ամուսնացած էր, ունեցել է 3 զավակ։ 29 օր անընդմեջ մասնակցել է թեժմարտերին։ Հոկտեմբերի 25-ին ջրականում զոհվել է հերոսի մահով, վիրավոր ընկերոջը խրամատից դուրս բերելու պահին։ թվականներին սովորել է Մանիշկայի թիվ 1 միջնակարգ դպրոցում։ 2001-2003 թվականներին ծառայել է Հայոց բանակում։ Շորան ծնվել է հորման ընտանիքներանց։ Նա հայր չտեսնելով հայրը չդարձավ։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին պատերազմի դուրն ամներով պես կամավորագրվել ու մեկնել առաջնայից։ Հոկտեմբերի 9-ին կամավոր գնացել է ջրական, որպեսզի կրկնի դաշտից դուրս բերի հայրենիքի համար զոհվածների մարմինները։ Դաժան իրականության մեջ շատ հերոսների հասրեց իրենց գերեզմանին։ 44 օր շարունակ նա գիշեր ու ցերեկ իրեն տրամադրված ավտոմեքենայով զոհվածների մարմինները տեղափոխում էր այն վայրը, որտեղից ուղարկում էին Հայաստան։ Մարդը ինչքան ուժ պետք է ունենար, որ կարողանար դիմանալ այդ դաժան տեսարաններին։ Շորան դիմացավ, բայց ցավոք նրա սիրտը ոչ։ Դեկտեմբերի 12-ին Շորան կատված է ստանում։ Եվ 7 օր անց կյանքի ու մահվան պայքար մղելուց հետո դեկտեմբերի 20-ին մահանում է, իր անունը հավերժացնելով բոլորի սրտում։ Դուք գնացիք կռիվ և ասացիք կգանք։ Ուշանում եք տղերք, ուշանում եք։ Դուք գնացիք դասից և էլ դասի չեկաք։ Ուշանում եք տղերք, ուշանում եք։ Մենք գնացինք կռիվ և ասացինք կգանք։ Էլ չսպասեք երկու, էլ չսպասեք։
ուրիշ մի դաս տվենք ոսողներին անար, և դեռ ջահել զոհվեցինք մենք, մեզ բացակա դրեք, բայց հարգելի արդեն, մեր կենացն էլ մեկ դատարկեցեք, հարգելի պատճառով պատերազմից չեկանք, և ներեցեք դուք մեզ, և հարգեցեք, մեր փոխարեն անշուշտ նոր սերունդներ կծնվեն, պահպանեցեք նրանց և սիրեցեք, դուք երջանիկ եղեք, իսկ մայրերին մեծեր, մեր փոխարեն մեկ այցելեցեք, մենք էլ կապրենք այսպես, մենք էլ կարոտ միշտ ձեզ, էլ չսպասեք արդեն, էլ չսպասեք։ Ոչ, կսպասենք մենք ձեզ, միշտ կսպասենք մենք ձեզ, ուշանում եք տղերք, ուշանում եք։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ պատերազմ գնացին։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ փառավոր հաղթեցին։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ վիրավոր ետ դարձան։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ այլևս չդարձան։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ զավակներ կորցրին։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ ծնողներ կորցրին։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ չունեցան ամուսին։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ ունեցան կորցրին։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ կորցրին եղբայրներ։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ կորցրին ընկերներ։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ կորցրին մանկություն։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ փրկեցին մանկություն։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ ճակատում եղան քաջ։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ թիկունքում եղան քաջ։ Խոնարհվում եմ ես վերջապես նրանց առաջ աշխարհում, որ փրկեցին մեր անունը, բայց մնացին անանուն։ Մալիշկա համայնքը սրտի թրթիրով սպասում է Մարգարյան Սերժի և Բաբայան Փափագի վերադարձին, որոնցից ցավոք դեռ լուր չունենք։ Աղոթենք Աստծուն, որ մի գեղեցիկ օր կլսենք նրանց վերադարձի մասին։ Հայրենիքի պաշտպանության ժամանակ թեժ մարտերում ծանր վիրավորումներ են ստացել և հիվանդանոց տեղափոխվել։ Սերգեյ Արմենի Մովսիսյանը, Արտյոմ Սամվելի Պետրոսյանը, Կարեն Գալուստի Գալստյանը, Արտաշես Արմենի Շաբազյանը, Հարութ Հրաչյայի Քարամյանը, Էմանուել Վասակի Շաբազյանը, Աշոտ Գարեգինի Մանուկյանը, Ռուդիկ Թաթուլի Կոստանյանը, Գագիկ Ռազմիկի Գրիգորյանը, Էդվարդ Ռուբիկի Սահակյանը, Արթուր Ասքանազի Հայրապետյանը, Վահե Արայի Կոստանյանը, Արմեն Մանվելի Բաբայանը, Վահե Հրահատի Սայադյանը, Ալիկ Ռոբերտի Եսայանը, Ադիբեկ Հրաչյայի Խաչատրյանը։ Առողջություն ձեզ տղաներ, ուրախ ենք, որ այսօր մեզ հետ եք։ Վիրավորումից հետո գրեթե բոլորը ծառայության են վերադարձել բացառությամբ Սերգեյ Մովսիսյանի, ով դաժան պատերազմում կորցրեց ոտքը։ Այսօր մեր համայնքի տղաներից շատերը ոչ միայն մասնակցել են 44 օրյա ահեղ ու դաժան պատերազմին, այլև շարունակում են մարտական հերթապահությունը սահմանի։ Նրանք են Նարեկ Ռուդիկի Մնացականյանը, Արամ Էդիկի Այվազյանը, Սամվել Արմենի Գրիգորյանը, Վահագն Գեղամի Ասլանյանը, Սամվել Մովսեսի Մովսիսյանը, Արտյոմ Արմենի Բաղդասարյանը,
Մհեր Արմենի Անտոնյանը, Ռոբերտ Ալիգի Եսայանը, Արտյոմ Սամվելի Պետրոսյանը, Արթուր Անտոնի Պետրոսյանը, Դավիթ Վահեի Կոստանյանը, Արմեն Ռադիկի Մովսիսյանը, Արտյոմ Գարիկի Բաբաջանյանը, Նարեկ Արմենի Բաբայանը, Մանվել Տիգրանի Մովսիսյանը, Ռաֆայել Զավենի Բաբոյանը, Դավիթ Վահանի Առաքելյանը, Ռոբերտ Գեղամի Հունանյանը, Տիգրան Արամի Աբրահամյանը, Վարդան Ռաչայի Վարդանյանը, Հերոս Վաչեի Վարդանյանը։ Մեր տղաներից շատերը արդեն ավարտել են ծառայությունը և վերադարձել են տուն։ Նրանք են Հարութ Արտակի Մխիթարյանը, Հարութ Ռաչայի Քարամյանը, Բորիս Սարգսի Իսրայելյանը, Սերյոժա Զավենի Բաբոյանը, Արման Արամի Հովակիմյանը, Վահե Կարոյի Կոստանյանը, Հարութ Վահանի Բաբաջանյանը։ Բարի գալուս տղաներ, փառք ու պատիվ ձեզ մերօրյա հերոսներ, այո, դուք կենդանի հերոսներ եք։ Արցախյան երկրորդ պատերազմին մասնակցեցին ոչ միայն զինծառայողները, այլ ամբողջ հայ ժողովուրդը։ Մեր համայնքի բնակիչներից շատերը կատարեցին թիկունքի կազմակերպչական աշխատանքները։ Նրանց թվում էին Մարիամ Մարատի Սայաթյանը, Աննա Աշոտի Սարգսյանը, Համիկ Հրահատի Մաթևոսյանը, Արման Գեղամի Մանուկյանը, Արմեն Նորիկի Մաթևոսյանը, Սամվել Հայաստանի Սարգսյանը և ուրիշներ։ Շատ վարորդներ իրենց բեռնատար մեքենաներով մեկնեցին առաջնագիծ։ Սակայն թերևս ամենակարևորը մեր համայնքի ղեկավար Գարիկ Նազարյանի գլխավորությամբ կամավորական ջոկատի հավաքագրումն ու մեկնումն էր առաջնագիծ։ Կամավորական ջոկատին անդամագրվել են Գարիկ Նազարյանը, Սմբատ Շահբազյանը, Գերասիմ Ստեփանյանը, Ֆուրման Թումանյանը, Արման Քարամյանը, Մարտիկ Մովսիսյանը, Ջիվան Ղարիբյանը, Սոս Թումանյանը։ Իսկ Արտակ Երեմյանը, ով գտնվելով ծառայության մեջ, մասնակցել է ջրականի մարտերին և իր ջոկատին անվնաս դուրս է բերել շրջափակումից։ Մեր համագյուղացի Հունան Հունանյանը, ով Սատար հաշմանդամների միության նախագահն է, մասնակցել էր Արցախյան առաջին պատերազմին և կորցրել էր ոտքը։ Անտեսելով իր կարգավիճակը նույնպես մասնակցել է քառօրյա և 44 օրյա ահեղ պատերազմներին և կռվել է ամենաթեժ կետերում։ Շնորհակալ ենք նաև այն տղաներին, ովքեր մասնակցել են քառօրյա պատերազմին։ Նրանք են Մովսիսյան Մարտին Բենիկի, Մնացականյան Թորոս Հովիկի, Անտոնյան Անտոն Արմենի, Հովանիսյան Ազատ Բաբկենի, Սարգսյան Համլետ Արշակի, Կոստանյան Արթուր Տիգրանի, Անտոնյան Դավիթ Արմենի, Մելքոնյան Ալիկ Արմանի, Գասպարյան Աբով Արմենի, Գասպարյան Կարեն Սամվելի, Նազարյան Մարատ Ռաֆիկի, Զաքարյան Հենրիկ Վլադի, Կոստանյան Վարդան Վազգենի։ Խնդրում ենք ներեն նրանք, ում անունները չիմանալով չենք ասում։ Մեր հերոսները իրոք որ այնքան շատ են։ Հերոս են մեր մայրերը, ովքեր սրտի թրթիրով սպասում էին իրենց որդիների վերադարձին։ Հերոս են զինվորի սպասող աղջիկները։ Հերոս են բոլոր նրանք, ովքեր թեկուզ աղոթքով էին փորձում օգնել։ Հերոս են պատերազմի բոլոր մասնակիցները։ Շնորհակալ ենք ևս մեկ անգամ։ Խոնարհվում ենք բոլորի առջև։ Գիշերն է իջնում սահմանի, մոտենում է հանկարծ թշնամի, դու աչքերիս առաջ իմ այն, Աղոթքի ձայնը քո իմ մտքում, ամեն մի փամուշտից ինձ վրդում, լուրս, հավատով սպասում, որ գամ, Թե որոնքն եմ ես, տեղնիմ եղբայրը, կբերին խաղաղ երկին քեզ մամ, հերոս տղերքը մեր, ելան բարձունքն ի վեր, զոհվել չկա տղեր, կռվի ժամին,
հերոս դարձավ Հերոսի հերոսներ են ծնվում Կյանքեմ որս պես ես գրում Կյանքս իմանամ իմանս գտավ Սա իմ երկիրն է, իմ ճակատագիրը Թշնամին մեր հզոր զարկից ընկավ Հերոս սղերքը մեր, ելան բարձունքն ի վեր Զովել չկա տղեր, կրվի ժամին Սա հայրենիքն է մեր, սուրբ հողու հորովել Պիտի ծնկիր աթշնամին Հերոս տղերքը մեր, ելան բարձունքն ի վեր Զովել չկա տղեր, կրվի ժամին Սա հայրենիքն է մեր, սուրբ հողու հորովել Պիտի ծնկիր աթշնամին Հերոս տղերքը մեր, ելան բարձունքն ի վեր Զովել չկա տղեր, կրվի ժամին Սա հայրենիքն է մեր, սուրբ հողու հորովել Պիտի ծնկիր աթշնամին Խաղաղություն ամենքին և ամենուր Այդ ենք միայն մենք աշխարհին կամենում Խաղաղություն օվկիանոսին այն խաղաղ, որ իսկապես լինի հանգիստ ու խաղաղ Խաղաղություն բոլոր նրանցում համար ծանր է տեսնել սգավոր կին Քույր ու մայր Ծանր է տեսնել իր քաղաքը մոխրացած Այգի խրամատի ցանց դարձած Խաղաղություն Ով է կռիվ կամենում Լոկ այս հարցն է, որ հնչում է ամենուր Պատասխանը միևնույնն է ամենտեղ Ոչ, ասում է ամեն երկիր, ամեն տեղ Ոչ, հնչում է ամեն լեզվով, մի բառով Ոչ, հնչում է կերտող մուրճի բարբառով Այգին ջրող բահը նույնն է պահանջում Նույնն է տենչում զուլալ հոսող ամեն ջուր Նույնն է ասում լուր հպումը սիրածի Խաղաղություն ամենքին և ամենուր Ողջ աշխարհն է, ողջ աշխարհին կամենում Ծնվել եմ այն հողում, ուր կամուր չար չեն դողում, ապերի շեն ու օջախ, ասկյարին էլ չեն թողնում։ Ես ծնվել եմ այն հողում, ուր արևն անթև լողում, լեռների վրա հսկա, արթնանում է ուշողում։ Այ երկիր Արցախ, ապա քեզ լինի մատաղ, դու աղոտ ես ինձ համար, դու հավերժ իմ գանձ ու սար, ոսկի տակ անգիզան
եւ ձեր կյանքի գնով հաղթանակն ունի ասել Հերոսներ այսօր եկան, որ կրկին կրկիներ կան ու այամ ստորագրեցին, որ այս ողն են հայկան Այստեղ կյանքեր կան, այստեղ մերոնք են հողին շաղախվել, մեր զինվորների սրբազան արյան հորիզոններ են կարմիրով վառվել։ Մենք ձեզ հող չենք տա, այստեղ վերքեր կան, այստեղ ոտքեր են ականով հատվել, այստեղ ոգեղեն մեր հերոսների, սուրբ հոգիներն են երկնքին փարվել։ Այ երկիր Արցախ, ապա քեզ լինի Ավերակ դարձած մեր հոգիներում կծնվի նոր հույս, խելագարության կանչող ափերից կդառնանք մենք ետ, ու որդեկորույս հայոջ ախներում մարած ամեն լույս, ափերում սեղմած, մինչ հավերժություն կտանենք մեզ հետ, կբացվեն կրկին արշալույսները հայոց աշխարհում, նորից ապրելու ու արարելու արևով լցված, մեզ բաժին հասած լինելույության անվերջ պայքարում, այս անգամ ևս կմահաճ բախտին դուրս կգանք հաղթած։ Հարգարժան հյուրեր, սիրելի հայրենակիցներ, ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիցդ մեր միջոցառմանը ներկա գտնվելու համար։ Իմ խորին ցավակցություններն եմ հայտնում մեր զոհված բոլոր հերոսների ծնողներին, ընտանիքի անդամներին ու հարազատներին։ Խոնարհվում եմ մեր հերոսածին մայրերի առջև, մեր անմահացած հերոսների հիշատակի առջև, այո, անմահացած, քանզի հերոսները չեն մահանում, հերոսները անմահանում են։ Շուրջ 21 տարի դասավանդելով դպրոցում պատմություն առարկան, միշտ էլ ցավով եմ բացատրել այն դասերը, որտեղ նշվում էր պատերազմների մասին, բայց այն ինչ-որ զգացիք այս պատերազմի ընթացքում ուղղակի աննկարագրելի էր, այսպիսի պատերազմ դեռ չէր եղել։ Մեր տղաների սխրագործությունները անվերջ են, կարող ենք օրերով պատմել նրանց մասին։ Այնպիսի հայրենասիրություն, ինչպիսին որ ցուցաբերեցին մեր հերոսները, մեր 18-ից 20 տարեկան զինվորները, սպաներն ու հրամանատարները, պահեստազորայինները, կամավորները, երկրապահները, բոլորը ուղղակի խոսքերով հնարավոր չէ բացատրել։ Այս միջոցառումը նրա համար էր, որ մենք մեր հերոսներին ոչ միայն մեծարենք, այլև ապացուցենք, որ մենք, մեր աշակերտները, պետք է լինեն նրանց արժանի հետնորդները։ Հայ ժողովուրդը իր բազմադարյան պատմության ընթացքում միշտ էլ ունեցել է վերելքներ ու վայրեջքներ։ Մեր հողը դարեր շարունակ ջրվել է դառը քրտինքով, արյան, բայց հայ զինվորը պայքարել է օտարնվաճողների դեմ,
եւ Արցախյան ազատամարտում, եւ քարորյա պատերազմում, եւ 44 օրյա Արցախյան երկրորդ ահեղ պատերազմում մեր հերոսները, 18-ից 20 տարեկան զինվորները, հրամանատարները, կամավորները, պայմանագրային զինծառայողները, պահեստազորայինները, բժիշկները բոլորը աչքի ընկան իրենց քաջարի պատրաստակամությամբ, խիզախությամբ, ապացուցելով ողջ մարդկությանը, որ այո, մենք եղել ենք, կանք ու դեռ պետք է շատանանք։ Մենք դեռ պետք է վերադարձնենք մայիսը որպես լիարժեք հաղթանակների ամիս նշելու մեր դարավոր ավանդույթը։ Ճիշտ է, ավարայրը պատերազմ էր հանուն հավատի, Սարդարապատը պատերազմ էր հանուն կյանքի և ընդդեմ մահի, 44 օրյա պատերազմը հանուն և կյանքի էր, և ընդդեմ մահի, և որ ամենակարևորն էր, հանուն հայրենիքի էր։ Մենք պարտվել ենք ճակատամարտում, բայց ոչ պատերազմում։ Բոլորս էլ գիտենք, որ մեր համագյուղացիներից շատերը աշխատում են Վայքի զորամասում որպես պայմանագրային զինծառայողներ։ Պատերազմի լուրն առնելուն պես Վայքի զորամասը տեղափոխվում է Արցախ։ Մեր զինծառայողները կռվել են ամենաթեժ կետերում, ու մեր զոհվածներից 8-ը հենց պայմանագրային զինծառայողներից էին։ Քանի որ մեր ծառայողները շատ են, անուններով չեմ ուզում առանձնացնել, ուղղակի ուզում եմ ասել, շնորհակալ ենք բոլորիցը։ Շնորհակալ ենք, որ ձեր կյանքը վտանգել եք հանուն մեզ, հանուն մեր վաղվա օրվա, հանուն մեր ապագայի, հանուն հայրենիքի խաղաղության։ Ուրախ եմ, որ այսօր մեզ հետ եք, ձեր ընտանիքների կողքին եք։ Շնորհակալ ենք նաև Արցախյան առաջին գոյամարտում պայքարած մեր բոլոր ազատամարտիկներին, կամավորներին, զինծառայողներին, բոլորից շնորհակալ ենք։ Ուզում եմ այժմ բոլորս միասին ուղղակի ծափահարենք մեր սահմանը պահող, սահմանը հսկող և մեր անդորն ապահովող 44 օր դաժան պատերազմ տեսած զինվորի համար, ովքեր այժմ էլ շարունակում են իրենց ծառայությունը։ Որտեղ կայս ասենք փառք Արցախյան ազատամարտում, քարորյա պատերազմում, իրենց ծառայողական պարտականությունների կատարման ժամանակ և 44 օրյա դաժան պատերազմում զոհված մեր հերոս տղաների համար։ Փառք, հավերժ փառք Եռաբլուրին, խոնարհվում եմ։ Շնորհակալություն։ Ուզում եմ ավելացնել նաև, որ մեր համագյուղացի Մոսկվայաբնակ երգիչ Արսեն Կոստանյանը իր ցավակցություններն է հայտնել մեր զոհված զինծառայողների հարազատներին, վիրավորներին մաղթել է շուտապույտ ապաքինում և իմ խնդրանքով Արսեն Կոստանյանի հովանավորությամբ ծաղիկներ կնվիրենք մեր հերոսների ծնողներին, ընտանիքի անդամներին։ Հարգելի հյուրեր, հարգելի ծնողներ, մեր զոհվածների անունները կարդալուց խնդրում եմ ուղղակի ոտքի կանգնել մեր երեխաները, որպեսզի կարողանան մոտենալ ձեզ։ Շնորհակալություն։ Այվազյան Արմեն Խաչատրյան։ Հակոբյան Արմեն Հայկի։ Ալեքսանյան Աշոտ Նորիկի։ Հարությունյան Մարմեն Արթուշ։ Բաբայան Արտանիկ Վարդանը։ Մովսիսյան Արման Արային։ Գրիգորյան Վանի Գրիգորյան։ Գրիգորյան Սահակ Վարազդան։ Գասպարյան Ժորա Ժորայի։ Խաչատրյան Արտեմ Վարդի։
Գրիքոնյան Սևակ Մամեին, Ավակիմյան Ռոմիկ Սոսի, Աբրահամյան Տիգրան Վոլոդյայի, Սարգսյան Գագիկ Ռազմիկի, Մելքոնյան Անիկ Ալբերտի, Գրիգորյան Բենիկ Աթարեգի, Բաբաջանյան Սասունյան, երդվել, որ էլ բաց չեմ թողնի Իսկ այժմ խոսքը տրվում է համայնքի ղեկավար պարոն Նազարյանին։ Ողջունում եմ ձեզ սիրելի համագյուղացիներ, սա արդեն երրորդ անգամն է, որ մեր աշակերտները նվիրված կյանքի գնով միջոցառմանը մասնակցում եմ ես և առաջի դպրոցում և երկրորդ դպրոցում և այստեղ։ Յուրաքանչյուր անգամ բոլորս վերապրում ենք ցավը, որ զգում ենք մենք բոլորս։ Այստեղ այս բեմից ասվեցին շատ խոսքեր, ըստ էության լրացնելու բան չկա, բոլորը ասվեց։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ մեր Ծովիկ Սարգսյանին, շնորհակալություն հայտնեմ մեր սիրելի երեխաներին, ուզում եմ խոնարհվեմ մեր զոհված տղաներին և մեր զոհվածի ծնողներին, մայրերին, համբերություն եմ ուզում մաղթեմ ձեզ։ Ինչ է ապացուցում մեր կյանքը, այսինքն մենք ապրել ենք երկար, ինչքան որ ապրել ենք պատերազմների ընթացքում, այդ ժամանակ ենք միախմբվել։ Այժմ ժամն է, որպեսզի մենք համախմբվենք, որ կարողանանք այս երկրի տակ մեր բուռ արևը մենք ստանանք, այսինքն մենք այրունով լացելու ժամին պետք է լացենք, համախմբվելու ժամին պետք է համախմբվենք, իսկ կռվելու ժամանակ պետք է միանգամից բոլորս կռվենք։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ բոլորից, մեր համագյուղացիներից, մեր հյուրերին և մեր սիրելի երեխաներին։ Ամեն ինչ ասված է մեր հերոսների վերաբերյալ։ Կրկին անգամ շնորհակալություն։ Եթե համայնքի բնակիչներից խոսքն են ասելու, խնդրեմ համեցեք հստակ։ Ներկաներ, ես իմ և իմ մարտական բոլոր ընկերների անունից նախ խոնարհվում եմ մեր հերոսների առաջ։ Շնորհակալություն ենք հայտնում մեր Ծովիկին այսպիսի լավ միջոցառում կազմակերպելու և անցկացնելու համար։ Մեր երեխաներին շատ շնորհակալ ենք, որոնք տվեցին հնարավորություն մեզ գոնե մի կարճ պահ լինելու մեր հերոսների հետ, ապրելու այս կարճ պահը մեր տղաների հետ։ Յուրաքանչյուրս մեր ձևով, մեր մեջ մենք տեսանք մեր տղաներին։ Նրանք մեր մեջ են և մեր մեջ էլ ապրելու են, քանի մենք կանք։ Շնորհակալ եմ բոլորին։ Հարգելի հայրենակիցներ, մեր միջոցառումը ավարտվեց։